Partea avelanum e vorov etev mer bugen uni deficit. Այսինքն մեր ծախսերը ավելի շատ են, քան մեր եկամուտները։ Ամեն տարի ունենում ենք մոտավորապես 3%-ի մոտ պլանավորված դեֆիցիտ։ Համախառն ներքին արդյունքի 3%-ի մոտ դեֆիցիտ։ Հիմա այս տարի մենք ունենք 2-3 տրիլիոն, այսինքն 24 թվականի համար 3 տրիլիոն 17 միլիարդի ծախս։ Բայց ունենք դրանից 340 միլիարդով ավելի քիչ եկամուտ։ Եվ 340 միլիարդ բաց պետք է վերցնեն։ Հիմա դա քննարկում ենք։ Հիմա մեր տարբեր գործընկերներ ասում են, որ այդ 13 տրիլիոն 17 միլիարդը ավելի քիչ է, էլի ավելացրեք։ Օրինակ դուք նոր լսում եք, պարոն Աշակյանը ասում է, որ բարձր տեխնոլոգիական ոլորտին ավելի շատ գումար պետք է հաշվի։ Հիմա սա կնշանակի, որ այդ դեֆիցիտը, եթե որոշենք այդ ծախսը անել, այդ դեֆիցիտը ավելի շատ պետք է լինի։ Հիմա այս դեֆիցիտը առնվում է պարտքով։ Մենք տարբեր աղբյուրներից պարտք ենք ներգրավում, որպեսզի այս միջոցները, որպեսզի այս ծախսերը կարողանանք ապահովել։ Եվ միշտ պարտքը աճում է։ Այլ հարց է, որ մեր եկամուտները պետք է ավելի արագ աճեն, քան մեր պարտքը, որպեսզի մենք երբեք խնդիր չունենանք։ Դուք որ գնում եք, ասենք վարկ եք վերցնում 100 000 դրամ, դա շատ է թե քիչ է։ Դա կախված է նրանից, թե դուք ինչ աշխատավարձ եք ստանում։ Եթե վաղը ձեր աշխատավարձը 5 անգամ բարձրանա, դուք կարող եք գնալ 200 000 դրամ վարկ վերցնել և անթարապես չանհանգստանալ դրա մասին։ Հիմա ձեր ասած բացարձակ թիվը, թե Հայաստանի պարտքը 10 միլիարդ է, թե 11 միլիարդ է, դա էական չի։ Էական է, թե դա ինչ հարաբերություն ունի մեր եկամուտների կամ մեր համախառն ներքին արդյունքի մեջ։ Իսկ դա որևէ խնդիր չի, որովհետև մեր պարտքը նա հարաբերակցությունը մյուս տարվա վերջում պլանավորում ենք, որ կլինի 50%-ից ցածր, մասնավորապես 48.4%։